Կարեն Ադամյան Գիշերային խնդություն Քունս չի տանում Արի միասին մի քիչ զրուցենք գիշերվա մասին, քանզի հենց նա է, անխոս մթնկան, դառնում բոլորի մեծ սիրովական։ Երկրպագության հևքից երկնային կդողա անգամ կուսական հոգին։ Իսկ պաշտամունքի զոհասեղանին դրված կլինի կանացի մարմին։ Պատերի ներքո սիրո մատուռի բույրն է թևածում կրքո թամբույրի։ Ձեռքերի կերտած պարը մոգական սերը տանում է կատարելության։ Ամեն մի տողը սիրո աղոթքի չգրված էջն է մեր երազանքի, երբ հոգիները սիրուց խենթահար մատների նման փարվում են իրար։ Սիրո մեջ մեկ դիրք, միայն ծնկաչոք, և ի՞նչ է սերը, եթե ոչ աղոթք։ Մարմինը կնոջ, սիրաբորբ խորան տանում է հոգին ապաշխարության։ Դիմադրել սիրո ահեղ տարերքին տրված չի անգամ անծիր երկնքին, ալիքը անսանց գայթակղության մղում է անկեղծ խեստովանության։ Լուսինն էլ ինչպես երկնային փերի տենչանքն է բազում ասպետ աստղերի, նրան տիրելու, սիրելու համար բռնել են նրանք մի հսկա շուրջ պաշ։ Որքան չծնված և չասված խոսքեր, ես սիրում եմ քեզ, խենթացնող գիշեր, լուսաբացը թող մի քիչ էլ սպասի, վայելենք շունչը, սիրո փարոսի։